Ծորնար անում ամերամուսնության 7 տարին։ Իսկ դու ինչպես միշտ մոռացել ես։ Չեմ մոռացել։ Օրը նոր է սկսվել։ Երևան կնշել։ Պիտի չասեի, երեկոն գար ու համոզվեր, որ մոռացել ես։ Նոն մի սկսի, առավոտ շուտ, խնդրում եմ, այսօր լարված օր է, գրաֆիկս խիստ ծանրաբեռնված է։ Քամոտ, միշտ է լարված օրը, միշտ խիստ ծանրաբեռնված։ Պապան գրասենյակում է, կանչեց, պետք է գնամ իր մոտ, կարող է երկար տևի խոսակցությունը, չգիտեմ։ Իսկ ես ուզում էի, որ այսօր միասին լինենք, ուզում էի գնենք քաղաքից դուրս, մի քիչ կտրվենք։ Կարևոր, շատ կարևոր խոսակցություն է սպասվում, նոր, միլիոնների հարց է, հասկացի, մեկը կա, որ… Որ մեզնից ավելի կարևոր է, որ մեր ամուսնության տարեդարձից ավելի կարևոր է, որ ինձնից ավելի կարևոր է, հասկացի վերջապես, Բագրատ, ընտանիքից ավելի կարևոր բան չկա այս կյանքում… Հանգստացի… Մարդիկ սկսել են խոսել իմ մասին, Սևնախանձը նրանց հանգիստ չի տալիս։ Անդրեաս Էլիս բարևի աստղը շատերի աչքն է ծակում։ Անբանները փրվում են բազմոցին, նայում առաստաղին ու ասում։ Ինչու Էլիս բարով այդքան փող ունի, ես չունեմ։ Եվ վերկաց գործ արա։ Հորս կարողության կեսը կարող ենք մի օրում կորցնել, հասկանում ես։ Ուղիղ կեսը հոդս է ցնդում։ Մենք մեծ վտանգի տակ ենք։ Պետք է այդպես անենք, որ այդ գործը չհասնի դատարան։ Առաքելոտ հրեան ընտղեն շանտաժի է ենթարկում։ Անցալի փոշը դրոշակը ձերքը բռնած եկել է իրավունքներ է թափահարում։ Իրավունքներ չի թափահարում, իր պահանջը արդար է։ Ինչ։ Ինչ որ լսեցիր, դուք պարտավոր եք տալ նրան այն, ինչ հայրդ անօրինաբար խլելը, պարտավոր եք։ Բաթի երազ ես տեսել։ Չէ, ապացույցներ, թղթապանակդ, որ մոռացել է իր սեղանի վրա։ Պարոն Էլիսբարյան, այնտեղ մի լրագրող է եկել, ուսում է… Ինձ հիմա ես դրանք եմ պակաս, ուղարկի գրողի ծոցը։ Այնտեղից է եկել, գրող Պապյանի սիրուհին է։ Գնա, դուրս արի։ Սրամտումա։ Լույս աշխար գալուց առաջ, երեխան ինքն է ընտրում այն ընտանիքը, որտեղ պիտի հայտնվի։ Եվ այդ ընտրությունը գիտակցական է։ Գիտակցական։ Այո,
որտեղ դրա հիմքում ընկած է որոշակի առաջադրանք։ Ինչ առաջադրանք։ Ատեն դուրը։ Տեսերքի հանձնարարականը։ Դուրը բացեք արա։ Արտոնուրը դուրս եկավ։ Ելիս Բարյանի մոտ։ Դու որտեղից գիտես։ Դու թողեցիր որ մենակ գնա։ Դու ավելի շատ բաներից ես տեղյակ, քան ես պատկերացնում էի։ Նախ ես նոնայից եմ իմացել, երկրորդն էլ արդեն գաղտնիք չի, ամբողջ քաղաքը խոսում է։ Լավ, համվի, արի ներս։ Եթե մինչև վերջել համեմ, ոչինչ չի փոխվի։ Ինչի՞։ Մինչև դու չփոխվես։ Չի եկել։ Չէ։ Ինչ որոշեցիք։ 10 անգամ չափել, մի անգամ կտրել։ Ինչև դուք չափեք, Օթարյանը կկտրի։ Սաղաթել դու դուրս արի։ Հա որ, ուր, կլուբ։ Հա, գնամ, բայց պետք չի, որ երկուսով հարցակվեք վերան։ Թող Բագրատը մտրակի, դու Շաքարով կկտրես, ես գնացի։ Երեխան դաս է ծնողի համար, իսկ խաղները ուղղելու ամենալավ հնարավորությունը։ Ուրեմն մենք դաս ենք մեր ծնողների համար։ Այո, աղջիկները հոր, տղաները մոր։ Զուր չէ, որ Էլիզ Բարբի աղջիկները դուք եք, Ռոզալին և Մարգարիտը։ Տեր Աստված, փաստորեն Սուրենը իմ խաչն է։ Կամ դասը։ Ինչպես եվ Մարգարիտը և Ռոզալին պատիժ են Անդրեասի համար։ Ես իմ հոր պատիժն եմ, հա՞։ Այո, գեղեցիկ օրը կհասնի և դուք կհամոզվեք։ Լսում ենք, ասա ինչ ես ասում։ Այդ ես եմ լսում, ասեք ինչ եք ասում։ Տոնդ փոխի։ Բագրատ։ Դևն է կանչել, թե ինքն է գնացել։ Էլիզ Բարյանն է կանչել։ Ինչու։ Գնացել է, որ ապացուցի, որ Էլիզ Բարյանի պայմանագրերն է տարել, իսկականն էր ուզել, օրիգինալը։ Իզուր, պետք չէր թղթերը տանել, պետք էր միանգամից դատարան դիմել։ Մենք հավաքվել ենք որպես բարեկամներ։ Մի երկու օր առաջ մեր ուժն ասաց, որ դու այստեղ երկար մնալու պատճառով Մոսկվայում կորցրել ես աշխատանքը, հա՞։ Հա։ Եվ խնդրեց, որ քեզ աշխատանք տանք։ Մեր ռեստորանում շեֆ խոհարարը շատ բարձր ավարտադրում, շատ։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ ինչ։ Շնորհակալ եմ այո, թե շնորհակալ եմ ոչ։ Շնորհակալ եմ չեմ ուզում։ Չեմ ուզում ինչ-որ մեկի համար աշխատել, իսկ եթե ցանկանալ, հաստատ ոչ ձեր որդում։ Բայց ինչու՞։ Իդեալիստի ճերմակ փետուրները կարող են սևանալ բուրժուական գործերում։ Չեմ հասկանում, ինչ է գրգռված զրուցում։ Կարծեմ ինքը երասել է, Ռոզիի ծննդյան օրը նույն սեղանի շուրջ է իր նստած։ Ընկեր։ Ընկեր։ Չէ, պապ, մեր մեջ ընկերական ոչինչ չկա։ Ու ինձ թվում է ժամանակն է եկել այս պարոնի հետ մեր հարցերը պարզելու։ Հա, բայց առանց ավերորդ էմոցիաների։ Կներես, պապ, ես չեմ կարող սառը վերաբերվել մի մարդու, որը ուզում է խայտառակել մեր անունը։ Այն էլ այնպիսի մի մարդ, որը նոր է դուրս եկել մեր փողերով գնաց հագուստից։ Գործող միակ վկան մահացավ, հա՞։ 30 տարվա գործը։ Ոչ հացակազմ կա, ոչ վկա կա, բռնվելու տեղ չկա ախր։ Ու դու ուզում ես, որ ես ես գործը բաց հայտեմ։ Երանի երբեք էլ չբացահայտվի։ Դու ես խնդրել, որ ես սրանով զբաղվեմ։ Մարգո։ Մոտդ գլխացավի դեղ կա։ Հա։ Դուք ինձ պարոնով եք դիմում, դա հեշտացնում է շփումը։
Ես կողմ եմ ֆորմալ հարաբերությունների։ Այո, պարոն։ Եսպես ասած դուք պահել եք իմ ընտանիքը, ինձ, քրոջս, մորս, բայց դուք միշտ երեսով եք տվել։ Պարտական լինեմ, եթե որևէ անգամ երեսով եմ տվել։ Մայրս հանուն մեզ միշտ զսպել է իրեն, խեղտել ինքնասիրությունը։ Տարիներ հետո պարզվել է, որ ձեր ամեն մի ուղարկած կոպեկի մեջ թույն է սրսկած եղել։ Դուք հաշվետվություն եք պահանջել, երեսով եք տվել։ Այդպես չեն անում իսկական բարերարները։ Դա իսկական բարեգործություն չէ։ Լսի, ձրիակե։ Մագնատ, ձեռքդ։ Արտուն, որ գա, ասա, թող ինձ զանգի։ Ուր ես գնում, մնա մի քիչ։ Ինչ չեք ասում, չի կարող պատահել։ Փոխվել ես, առաջ այդպես չէիր պատասխանի։ Ճիշտ ես։ Առաջ նեղանում էի, չէի խոսում, հավաքում էի մեջս, կուտակում էի։ Այնքան կուտակեցի, որ այսպես ստացվեց, պետք է խոսեի։ Հալի հիմա խոսենք։ Ուշ։ Ինչ նա ուշ։ Ձեր եկա լույսա։ Կեզ մոտ միշ ստացվել է ինձ ուրախացնել։ Մտեսնում ես, բայց տղուց կբաժանվեն, անեկդոտ պատմեմ։ Անեկդոտի ժամանակ չի։ Գիտես, քեզնից կարող էր լավ մարդ ստացվել, եթե ազդեցության տակ չընկնեիր։ Ինչ նկատի ունես։ Երբ ես ազատվելու Էլիզբարյանի իշխանությունից, 18 տարեկան չես արդեն։ Զարմանալի է, որ տարիներ շարունակ դրել ես ու նոր ես ձայն հանել։ Հա, որովհետև պատկերացնում եմ ինչքան ցավոտ է եղել մորս համար ձեր արած լավությունը։ Իսկ ու՞մ եք լավություն արել մի կնոջ, որ նույնչափ հարուստ է եղել, որքան դուք։ Դուք ձեր փողերը չեք ուղարկել, է, իմ ընտանիքին։ Դուք իմ հոր փողերն եք ուղարկել, այն փողերը, որոնք յուրացրել եք, դրա 100-երորդ մասը։ Եվ նա զրպարտեց իր բարերարին սև ապերախտությամբ։ Դա ապերախտություն չէ, դա ընդամենը արդարության զգացում է։ Դուք ձեր անունով եք արել այն, ինչ պատկանել է հորս։ Սուտ է։ Այս մարդը ինչ որ ունի, օրենքով եւ նոտարական դոկումենտներով պատկանում է իրան։ Դուք օրենքն եք խաբել։ Արտո ջան։ Արի, Արտո ջան, այն ըստ հանգստացի։ Ես հասկանում եմ, դու ճահել ես առունդ երա գալիս, դու ել ես ապրել ուզում, դե մտածել ես ինչ անես ու հորինել ես այս պատմությունը։ Ես ստախոս չեմ, պարոն Էլիզբարյան։ Միտա քան, Արտո ջան։ Արի, հանդարտ խոսենք, հանգիստ։ Արտո ջան, ես շատ եմ ողջունել ձեր ընտանիքին, հանուն մեր ընկերության իմ ընկերոջ պատվի համար։ Հիմա էլ եմ պատրաստ օգնելու։ Ասա, ինչքան է քեզ փող պետք։ Տամ քեզ դու թուղթ գրի, որ ինձ այս պարտքու պահանջ չունես, եւ վերջապես վերջացնենք այս պատմությունը։ Չեմ հասկանում, ինչի՞ մենք պետք է այդ ձրիակերին փող տանք։ Բագրատ։ Բարև ձեզ։ Բարև ջանիկ։ Հոբան չի պատահել, որ նա։ Չէ, ուղղակի քեզ մոտ եմ եկել։ Համեցենք։ Նստեք։ Սա ի՞նչ է։ Սա իմ տղայի ու իմ կողմից փոքրիկ շնորհակալությունն է։ Տիկին Սիրանեշ, ներեցեք, բայց իսկապես չեմ կարող վերցնել։ Շնորհակալ եմ։ Մարգարիտ ջան, անպայման պիտի վերցնես, սրտանց եմ անում։ Ախր դու իմ տղային փրկեցիր, դու որ չլինեիր, իմ անմեղ երեխան հիմա բանտում կփտեր։ Շնորհակալ եմ շատ։ Հիմա ուրեմն սա իմ տատի ոզնոցն է։ Մերոնք ախր Իգդիրից են եղել։ Հիմա այս ոզնոցը ամբողջ գաղտի ճանապարհն է անցել։ Տիկին Սիրանուշ, ներողություն եմ խնդրում, բայց իսկապես չեմ կարող վերցնել, ներեցեք։ Ասա, Արտո ջան, ասա, ինչքան ես ուզում։ Ձեր ունեցվածքի կեսը։ Այդքանն է հորս հասանելիք բաժինը։ Հապացույցներ։ Խնդրեմ։ Ընկեր, ուզում ես սեր դոկումենտներից մի տասած սարքեմ տամ քեզ, նվիրեմ, մի օրվա մեջ։ Մեջնել ինչ ուզեմ գրեմ, ուզում ես։ Ես իսկականը չի, կոպիաներին է։ Իսկ դուք ինչ է, կարծում էիք ես այդքան հիմար եմ, որ իսկականը կբերեմ, բնօրինակներն ինձ մոտ են։ Ահա,
անպայման պիտի վերցնես։ Մարգարիտ ջան, ախր շատ լավ եմ հասկանում, դու Էլիզ Բարյանի աղջիկն ես, եւ ոչինչ քեզ չի կարող զարմացնել, բայց սա թալիսմանի նման մի բան է, վերցրու։ Շնորհակալ եմ շատ։ Իսկապես շնորհակալ եմ։ Հլա, հակի, դիր վրա։ Ինչ չես վստահում մեզ, Արտո։ Ոչ, չեմ վստահում։ Չեմ կարող վստահել մի մարդու, որ կողոպտել է հորս։ Ու դեռ հարց է ով է սպանել նրան։ Լսի, Էրիկչի հորս թալան չես անում։ Հիմա էլ մարդասպան։ Բագրատ։ Բագրատ։ Լսի, Արտո ջան։ Ես խոստացել եմ քեզ օգնել։ Ու կօգնեմ քեզ։ Ես խոսքի ու պատվի մարդ եմ։ Փողը փող, հաշիվը հաշիվ, բայց ստեղ հարցը իմ ընկերոջ մահվան մասին է։ Դու ես երկու օրը երեկոյան արի մեր տուն ճաշի, մեր տանը քեզ շատ են սիրում։ Արի մենք հանգիստ կզրուցենք, լավ։ Մնաք բարով։ Մնաք բարով չէ, կսպասեմ։ Ոնց ասեց։ Իսկապես շատ գեղեցիկ է։ Ախր, ախր ես այսօր հերթապահում եմ, է։ Հերթապահ, որտեղ։ Ասել եմ, հիվանդանոցում ավակ բուժքույր եմ աշխատում։ Ներեցեք, վերջին շրջանում այնքան բան կատարվեց, մի քիչ ծրված եմ դարձել։ Դե ոչինչ, ստես չուն, հաջողություն քեզ։ Շնորհակալ եմ շատ, հաջողություն։ Աշխատիր շուտ տանել ես Մարգարիտ, հետդ խոսելիք ունեմ։ Ամանդի, հոգնեցի։ Հազիվ կարողացա իմ ճաշակով մի քանի բան գտնել, տար իմ սենյակ։ Շորերին ինչքան ատվել։ Չտեսա, բայց վստահ եմ, երկու մարով ես իմ պտղնի տան կտուր հաստատ կսրկեի։ Փարիզի խանութները տեսնելուց հետո այստեղ արդեն ոչինչ չեմ հավանում։ Խանութներում մի հատ սիրուն բան չկա։ Ինչ է եղել, մամ։ Մտածում եմ, որ հայրդ իր կանքով հաստատ չի համաձայնվի Արտաշեսի բաժինը հետ տալ երբեք։ Դրա համար ես հուզվել։ Չեմ հուզվել։ Լավ էլ կանի։ Լավ էլ կանի։ Չես համաչու։ Մարդ պիտի ազնվություն ունենա, պատիվ։ Ազնվությունը մարդու համար ամենակարևոր հատկանիշն է։ Պատիվ, մամ, շուրջդ նայի։ Մեծահարուստներից ո՞ր մեկն է իր կապիտալը արդար քրտինքով վաստակել։ Ոչ մեկ, մամ։ Հանգստացի, շատերը, շատ շատերը։ Ոչ ոք, մամ, սխալվում ես։ Ո՞ր մեկի կենսագրությունն էլ փորփրես, հաստատ կտեսնես, որ ինչ-որ մեկի հանդեպ անազնիվ մի բան է արել։ Իմ հայրն էլ սևագրավ չի, սպիտակ ու սուրբ աղավնիների մեջ։ Բոլորներ իրենց կյանքում ինչ-որ մեկին խաբել են։ Ու դա անազնվություն ու անպատվություն չի։
Քես գում որ ինձ անասելի ցավեցնում ես։ Զգում ես, չէ՞։ Ամեն չեմ ցավեցնում։ Ուղղակի չեմ կարող քեզ պաշտպանել, իսկ հայրիկիս ոչ։ Դու իմ մայրն ես, բայց նա էլ իմ հայրն է, մի մոռացի։ Բացեք դուրը։ Ասում եմ բացեք։ Աստված։ Գաբրելս չի գալիս։ Քաշանաս։ Albert. Լսել ես ցնցող նորությունը։ Էլիզբարյան Օթարյան։ Դու ումից իմացար։ Կարինյանից։ Նրան Սաղաթելն է ասել։ Ու հիմա Կարինյանը ում տեսնում է, իբր միամիտ բերանից թռցնում է։ Վարսավիրանոցում կողքից կանայք փսփսում էին։ Արդեն տարածվել է, լսել են։ Շուտով լրագրողների բերանը կընկնի։ Խայտարակություն է։ Դա։ Մի տխրի։ Պապան իր հարցերը այդ տղայի հետ ամեն ինչ էլ կլուծի։ Չէ, չեմ կարծում։ Չեմ կարծում, որ Արտաշեսը այսքանից հետո համաձայնվի մեր տուն գալ։ Կգա, այն էլ ոնց կգա։ Համ փող ունի մեզնից պոկելու։ Համ էլ մագան կա։ Կգա։ Հավատա։ Ու ի դեպ էդ Արտաշես ինձ այլևս ընդհանրապես չի հետաքրքրում։ Թող ձեզ լինի։ Նվիրում եմ իմ սիրո տուժյալ քույրիկին։ Ես նոր երկրպագու ունեմ։ Անդրանուրը։ Տղատ։ Հա։ Ամբողջ օրը հեռախոսի մեջ է։ Ամբողջ օրը խաղախաղում։ Երեխայով զբաղվող չկա, ընդհանրապես։ Ապրես։ Խեղճ երեխա։ Անպայման մի բան պիտի ասես, չէ՞։ Հրամանիդ եմ սպասում, էլ բան չունեմ անելու։ Ունես, կոճակդ կարի։ Ու ո՞նց ես ինձ հետ խոսում։ Կարող ես քո քույրն եմ կամ ընկերուհիդ։ Լավ կնելիք մեզ։ Մեզ։ Դու քո մասին արքայական եղանակով ես խոսում, իսկ ինձ հետ դու ով։ Գնացիր էստեղից։ Արագ։ Ռոսի։ Ինչ։ Սրանից հետո պետք է այլազգի վարձել, կամ ֆիլիպինցի, կամ տայլանդցի։ Հիմա բոլոր մեծահարուստները դրանց են վարձում։ Ինչո՞վ են կումից պակաս, հը՞։ Ա, հիմա ոնց որ լեզվիդ ես տալիս։ Գիտես, որ ինձ ամեն տեղ խայտարակ անում։ Մարգարիտը տանն է։ Հիմա կգա։ Ասա թող ինձ տեսնի։ Լավ։ Կարող էիր ավելի հետաքրքիր բան մտածել։ Ժամանակ չունեի մտածելու։ Գլուխս խառնա, հասկացի։ Իհարկե։ Միշտ ես պետք է հասկանամ։ Նոն ինչ ես ուզում ինձանից։ Ոչ մի բան։ Ուղղակի ուզում էի գոնե մի անգամ ես ու դու առանձին նշեինք մեր ամուսնության ամյակը։ Չէի ուզում ձերոնց հետ նշեինք, կարելի՞ է։ Մի բառ լասես պիժամես հագնել եմ։ Հայքի։ Գնացինք։ Ասպեմ սրանք լրիվ գժվել են։ Չէ, ես գնալու եմ ես տնից, ես երկրից էլ եմ գնալու։ Դու տենց հիմար բան չես անի։ Տնից գնաց փողից կզերկվես, արա։ Քեզ ո՞վ է փող տալու։ Ես։ Կարող է պետի գնաս աշխատես։ Ամեն ինչ էլ կանեմ, ասֆալտ էլ կթափեմ, երեք բրստեմ սրանցից։ Մամ, սենց չի լինի։
Սուրենին փակի տակ պահելով բան դուրս չի գա։ Մի բան պետք է անել։ Ինչ անեմ։ Սիրտս կտոր-կտոր է լինում, բայց ցերկս ճար չկա։ Ինչ անեմ։ Ախր մեղք ոմ։ Զզվում եմ ես սրանցից, արա զզվում։ Չեմ ուզում ինձ մի մասնիկ կլնեմ։ Չեմ ուզում հորս ու ախորս կամակատարը լնեմ։ Մտածում ես չեմ կարող։ Կարող եմ, լավ էլ կարող եմ։ Քո համար է փողը լավ, ես զզվում եմ այդ փողից։ Զզվում եմ այդ փողից։ Ծախսում եմ այդքան, որ պրծնի, մսխում եմ, ամեն ինչ անում եմ, որ ազատվենք այդ կեղտից։ Ինչ։ Ոչինչ, թող մի երկու օր լավ էլ մնա, խելքը գլուխը հավաքի։ Դաս տիրակում ես։ Հա, դաս տիրակում եմ։ Ուշ է։ Այդ գործը պետք է օրորոցից սկսել։ Դուր մնալ։ Ինչ ես կանել շնչիս։ Ինչ անեմ ես դրա հետ։ Հազարը մի պրոբլեմա թափել գլխիս։ Չի գիտեմ, որ մեկը լուծեմ, հիմա էլ դա։ Բաց թող, ավելի քչերանա։ Սեպական փորձից գիտեմ, դուր բանալին։ Մարկո ջան, հայրդ քեզ է սպասում։ Գնա։ Հայրդ վաղուց է ուզում քեզ հետ խոսել։ Ես հասկանում եմ, քեզ համար շատ ծանր է, բայց հայր ու աղջիկ հակառակորդների նման դեմարդ եմ։ Մամ, չէ, այս խոսակցությունը անխուսափել է, պիտի գնաս։ Մամ, ինչեր ես խոսում։ Ես ու պապան, չէ, ես հայրիկին հակառակորդ չեմ կարող լինել։ Գնա։ Գնա, խնդրում եմ, թե չէ ավելի կզայրացնես։ Քեզ երկար պիտի սպասեմ։ Հայրիկ, այս խոսակցությունը շատ ծանր է ինձ համար ու ես ուզում էի պատրաստ լինել։ Դու ինքդ պիտի գայիր, գիտեիր, որ հորդ վտանգ է սպառնում։ Հայրիկ, ես մի անգամ փորձեցի խոսել քեզ հետ, բայց դու… Հայրիկ, Հայրիկ, ինչ… Հայրիկ… Եկավ… Սրիակ էր ամբան… Մի վարկյան հանգիստ չունեմ ձեզնից, մասոր պայմանավորված դրեք, որ հոգի սանեք… Վերնգի տեղըդ… Անդրեաս… Ձենըդ… Պապ… Ինչ պապ, ինչ պապ, ես ձեզ ինչ պապ, ես օտար եմ ձեզ համար, խորդ եմ ես ձեզ համար, իմ մասին մտածող չկա։ Գոնե իմ մասին նման բաներ մի ասա։ Գնա, ես քեզ լավ եմ ճանաչում, դու ինձ հիշում ես այն ժամանակ, երբ որ քեզ փողա պետք, Փարիզներ ու խանութներ թրև գալու։ Ահա, եկան, եկան, հավաքվեցին, դուք ինձ գերակ, կանդեցիք, ես ոչ մեկի համար մարդ չեմ, ոչ օտարների, ոչ էլ իմ տնեցիների համար, ես բոլորի համար ոսկու տոպրակ եմ, ուրիշ ոչինչ։ Հարգում են երեսանց, իսկ հետևիցը շարախոսում, երբ կարիք ունեն, վազում են ոտս, իսկ երբ չէ, չեն էլ հիշում։ Պետք է խոստովանել, որ դու իրավացի ես։ Հա, հա, ճիշտ է, իրավացի եմ, ես հիմար մարդ չեմ, ես շատ լավ եմ ճանաչում մարդկանց,
բոլոր իր ազգալքի մասին են մտածում, այլ օրինակ դու ինձ ու ինձ չես սիրում, դու ինձ փողի համար ես պատվում, ես քո համար մարդ չեմ, ես քո համար ընդամենը բանկային հաշիվ եմ, բայց վերջ, Էրիկա, էլ ոչ մի կոպեկ չեմ տալու։ Պապ, հանգստացիր։ Չեմ տալու, թող գործարանդ կիսատ մնա, ինձ ինչ։ Իմ հեր ինձ փող տվելա, որ դու ինձ կլպում ես։ Թուք հումուրով, զրկանքներով եմ մարդ դարձել, այգնե ինքդ աշխատի, արուն քրտինք թափի, մարդ դարի, այն ժամանակ կասեմ խելոք ես։ Գնացեք բոլորդ, ձեր աշխատանքով ապրեք, գնացեք։ Տեսեք ինչ տուն տեղ եմ սարկել, ինչիս է պետք ես ամենը, ինչիս, ես ում տղան եմ, որ խանի կամ իշխանի տղան եմ, տկլոր ու անտեր, հասու պանիրով մեզացած, ինչիս է պետք ես ամենը, դուք ինձ կանդեցիք, դուք եք մեղավոր, որ Օթարյանը կապել այսից, որովհետև ամբողջ իմ ունեցվածքը տակլու վրա եք անում, ինքն էլ ուզում շռայլել, դուք ինձ համար թշնամիներ եք ստեղծում, ու առաջինը դու, լաց, էրի լացի, հոգիս բերանս բերեցիք, Էրիկա, մորթեցիք արդեն, հեռացի, ատում եմ արտասունքը։ Ոնց սիրտարիր, աղար նա ասոգար է։ Հա, ասոգար է, հորդ նման, զզվում եմ ասոգարներից, տվեք ինձ սադայելին, ես նրա հետ ավելի հեշտ լեզու կգտնեմ, քան ասոգարների հետ։ Գորի աչքիցս, ծրիակ էր, դու էլ գնա, դու էլ, տանել չեմ կարողանում քո նվուցը, Անդրեաս Էլիզբարովի մոտ, ոչ լացեք, ոչ խնդացեք, ինչ եք ագրաններին նման հավաքվել, իմ թաղում նեք անում, ինձ ընդամեն ուզում եմ կողոպտել, տկլոր ասելուք ցեմ փողոց։ Խնայեք ինձ,